Այսօր մի քանի վարժություններ կատարեցինք, այդ վարժություններից են օրինակ պարս վոտանասնը։ Պարս վոտանասնը, երբ մի ոտքը առաջ է, մեկ ոտքը հետ է։ Մեկ ոտք, այդ դեպքում մենք ձգում ենք մեր ձկնամկանները։ Ձկնամկանները եւ նաեւ բացում ենք մեր դիաֆրագման, ամբողջ ոտնահետևի, ոտքի ետևի մկաններն ենք ձգում, կրունկներն ենք ձգում, ոտնաթաթի մատների հետ աշխատելն է սովորում, բացում ենք կրծքավանդակը եւ ամրացնում ենք մեջքը, հանգստացնում ենք պարանոցը եւ ամբողջությամբ զգում ենք արթմնությունը, քանի որ հետնայինից ամբողջությամբ ձգվում է։ Այս դիրքի առավելությունը հենց այն է, որ հատկապես հղի ժամանակ մեր ձկնամկաներում զգում ենք տարբեր տեսակի ցավեր, երբեմն մկանը մկանի վրա է գալիս եւ այդ կրամփ են ասում, մկանային սեղմվածություն են ասում, այդ սեղմվածությունները բաց է թողում։ Այսինքն ձկնամկանների հետ աշխատանքը շատ կարևոր է։ Նաև արյան շրջանառությունն է լավարկվում այս հենց կոնկրետ այդ դիրքով։ Երկրորդ մյուս վարժությունը դա երանկյան դիրքն է, տրիկոնասնը, բայց հղիների վարիացիայում այս դեպքում ձգտում ենք ինչ անել՝ կրկին դիաֆրագման բացել, բացել այն ամբողջ տարածությունը, որ գտնում է ցայլքից մինչև կրծոս կնկած հատվածը, եւ բացել ուսերը, բացել անդադար բացել, որ նաեւ մեր շնչառությունը բացվի, սրտի աշխատանքը լավանա, բնականաբար նաեւ երեխայի սնուցումը լավանա։ Ձգվում եք ու գլուխը սպտտում եմ նայում եմ վերև։ Լավ, գլուխը սպտտում եմ նայում։ Գնում եք էս, դա ձեղ էստեղ պահեցիք, նույնիսկ ու այդի սովորական կարը կարը պահ։ Ոնց եք հավաքում, թաթը դեպին ես, թեթե ծնկները ծալնում, մեկ, երկուս հավաքում։ Հաջորդը՝ մռութը ներքև շան դիրք։ Այս դեպքում արդեն ամբողջ թե հետնային գիծն է ձգվում, թե միտքն է հանգստանում, քանի որ ճակատը կախած վիճակում է։ Եվ թե ամբողջությամբ ձգում ենք մեր երկու կողմերն էլ, մեր մեջքը, երկարացնում ենք մեր ողնաշարը, հատկապես հղի ժամանակ գոտկային հատվածում կոմպրեսիա է լինում, ողերը մեկը մյուսի վրա է գալիս։ Այս դիրքով հնարավորություն ենք տալիս, որ որոշակի չափով այդ կոմպրեսիան չեզոքանա, հա, ընդհակառակը երկարի ողնաշարը։ Մյուս դիրքը բնականաբար, տեսեք, ձեռքերը դրված են աթոռի մեջ, կրծքավանդակը բաց է եւ հնարավորություն ենք տալիս, որ կրկին կրծքավանդակը բացվի, թոքերը բացվեն, սիրտը լավանա։ Եվ որոշակի նստած դիրքեր ենք անում կոնքը բացելու, միևնույն ժամանակ իրանի երկու կողմերը լավացնելու, իրանի երկու կողմերը ձգելու, քանի որ շատ հնարավորություն չունենք ողնաշարը տարբեր կողմեր պտտելու, նմանատիպ թեքումներով գոնե ինչ որ չափ ապահովում ենք ողնաշարի ճկունությունը, շարժունակությունը, այդ դրանով իսկ լավացնելով արյան հոսքը դեպի կենսական կարևոր օրգաններ, այն է սիրտը, ուղեղը։ Մենք 3 կետը փորձում ենք զգալ, այսինքն գալիս ենք մի քիչ հետ, կարծես լավ նստենք, մեր 3 կետը դա մեր նստոս գրելն է եւ մեր օջախը, երեք կետերը ցինք լավ ունեն, ձեռքերը դե քիապեն ֆերմոս, իսկան դա բացեցին, այն գարաջը քուրտ լավ Եվ բնականաբար ամենավերջին ռելաքսացիոն դիրքը շավասանան, շավասանը նշանակում է ննջեցյալի դիրք։ Տիեզերքի մասին է, տիեզերքի մի մասնիկ լինելու մասին։ Եվ տիեզերքի հետ ներդաշնակության մեջ լինելու մասին։ Շավասանն անչափ կարևոր է հղի կյանքում։ Ինչու՞, որտեղ այստեղ է, որ հնարավորություն ենք տալիս կնոջը մի փոքր հանգստանալու, կտրվելու առօրյայից, բոլոր հոգսերից, գիտակցելու, դիտարկելու սեփական մարմինը, երեխային, գալ կարգավորել շնչառությունը, կարգավորել միտքը եւ լինել մեկ, միասնական,
բոլոր մակարդակներում, տիեզերքի հետ, քո հետ, սրտիդ հետ։ Շնորհակալություն։